Mezargo Baron Nahaka, Mertmiyanınız şaşına kalın. Vստահության համար եւ ձեր պարտավորեցնող խոսքերի համար։ Ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ մենք մեր ամենօրյա աշխատանքով ազդակ ենք տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ գնում ենք դեպի իր սպասումներն ու ակնկալիքները բավարարելու առումով։ Մեր նախատեսված ծրագրով, որը կներկայացնենք մոտ օրերս, մենք հուշելու ենք, նշելու ենք այն քայլերն ու միջոցառումները, որ ուղղված է մեր քաղաքացու անվտանգ և ապահով զգալու, արդար միջավայրում ապրելու, վաղվա օրվա նկատմամբ հավատ ունենալու և ստեղծելու հնարավորություն ապահովելու ուղղությամբ։ Աշխատանք ուզում ենք ապահովենք և կատարենք մաքսիմալ հետադարձ կապով հասարակության հետ։ Մենք ռեգուլյար բացատրելու ենք, ինչ ենք այս անում, ինչ նպատակ ունենք և լսելու ենք իրենց ակնկալիքներն ու խորհուրդները, սպասումները։ Շնորհակալ եմ, ուզում եմ հավատացած լինեք, որ մենք ամեն ինչ դրա համար ենք։ Շատ շնորհակալ եմ վստահության համար և պարտավորեցնող խոսքի համար։ Շնորհակալ եմ։ Եվ դա բերելու է նրան, որ մարտահրավերները կամաց-կամաց տեղի են տալու։ Ուզում եմ, որ սրանում ևս համոզված լինեք։